Բարև ձեզ, եթերում հրապարակումն է, հիմնական թեմաների մասին նախամառոտ։ Խելացի լուծումներ բարդ խնդիրներին, կառավարության և ՄԱԿ-ի աննախադեպ նախաձեռնությունը։ Նորարարական կենտրոնի հիմնական դերը կլինի ներգրավել աշխարհում առկա ինովացիոն տեխնոլոգիաները և փորձը բազմաշերտ խնդիրների ասիմետրիկ լուծումներ տալու համար։ Կենտրոնը կօժանդակի երկրի տնտեսական զարգացմանը։ Պարզ ասած, կայուն զարգացման կենտրոնը կլինի Հայաստանի զարգացման մղիճուժը։ Կայուն զարգացման նպատակների իրագործումը սկսվում է Հայաստանից, ինչպես կաջակցի կենտրոնը Հայաստանին դառնալ ավելի բարեկեցիկ և ավելի զարգացած երկիր։ Մենք առաջիններից ենք, որ նման կենտրոն ենք ստեղծում։ Նման կենտրոն առաջիններից չենք, առաջինն ենք։ Արդյոք այս կառույցը հարկատուների հաշվին է գործելու։ Ոչ, պետ բյուջեից գումար չենք ստանալու։ Ինչի են բոլորը ուզում դառնան իրավաբան կամ ինչի են ուզում բոլորը դառնան տնտեսագետ։ Ոնց եք ազդելու մարդկանց որոշման վրա։ Մարդկանց որոշման վրա ազդելու խնդիր չկա, կամ մարդկանց ներկայացման խնդիր։ Տվյալների վերլուծությունը շատ կարևոր է։ Շատ կարևոր է։ Դուք որտեղից եք տվյալներ հավաքագրելու և ինչ ոլորտների մասով։ Մի շատ կարևոր աղբյուր կա, որ մենք մեծապես օգտագործելու ենք մեր գործառույթներում։ Դա մեր քաղաքացու հետ մաքսիմալ շփումն է։ Մեր առավելությունն ու բացառիկությունը մրցակցության մեջ ո՞րն է։ Մենք պետք է լինենք ավելի արագ, ավելի արդյունավետ։ Իսկ ինչ ունենք մենք, որ չունեն մնացածը։ Մենք ունենք մարդկային ռեսուրս, որը ամենակարևոր ռեսուրսն է Հայաստանում։ Իրականում ամեն ինչ մեր ձեռքում է։ Թեյի հայկական երանգները, ընտանեկան բիզնեսը լուրջ հայտ կարող են ներկայացնել միջազգային շուկայում։ Ոչ ոք չէր հավատում, որ սա կդառնա բիզնես, անգամ իմ ընտանիքի անդամները բոլորը դեմ էին, բայց ես ամեն ինչ արեցի, ապացուցեցի, որ ես կարող եմ։ Այս շաբաթ Հայաստանում բացվեց կայուն զարգացման նպատակների ազգային նորարարական կենտրոն։ Այն կառավարության և ՄԱԿ-ի միջև գործակցության եզակի օրինակ է։ ՄԱԿ-ի անդամ երկրներում Հայաստանն առաջինն է, որ ստեղծում է նման կենտրոն։ Կառույցի նպատակն է նպաստել երկրի տնտեսական զարգացմանը։ ՄԱԿ-ի կայուն զարգացման նպատակների իրականացումը կարևոր նշանակություն ունի մեր երկրի համար, իրականացվող առանցքային բարեփոխումների մի մասն է։ Նորարարական կենտրոնի հիմնական դերը կլինի ներգրավել աշխարհում առկա ինովացիոն տեխնոլոգիաները և փորձը բազմաշերտ խնդիրների ասիմետրիկ լուծումներ տալու համար։ Սա առաջին նմանատիպ կենտրոնն է։ ՄԱԿ-ի մեր գործընկերները այս համատեղ փորձը կիսել են Նյու Յորքի իրենց գործընկերների հետ և պատրաստվում են այն առաջարկել նաև այլ երկրներում, որպես կայուն զարգացման նպատակների իրականացմանը ուղղված պետություն և ՄԱԿ-ի համագործակցության հաջող օրինակ։ Ավելի քան համաձված են, որ այս կենտրոնը ստեղծելով մենք նոր շունչ, նոր ворակ կտանք այն խնդիրներին, որը մեր երկրի առջև դրված է, և մենք թե կառավարությունում, թե ռազմավարական նախաձեռնությունների կենտրոններում, թե բոլոր այն հարթակներում, որտեղ քննարկվում է դա, ավելի հաջող և ավելի վստահ և հստակ գրադիենտը կորոշենք, թե ոնց է մեր երկրի զարգանալու։ Մենք պետք է հաղթահարենք նշված մարտահրավերները, համոզվելով, որ մեր ծրագրերը կայուն են և մեր աշխարհը դառնում է ավելի հավասար։ Եթե հաջողության չհասնենք, հետևանքները աշխարհի համար կործանիչ կլինեն։ Ես ուզում եմ այստեղ վերահաստատել, որ Հայաստանը առաջնորդություն է վերցնում ստեղծելով աննախադեպ կենտրոն զարգացման նպատակների իրագործման համար։ Կառավարության այս կենտրոնը ՄԱԿ-ի և Ստենֆորդի համալսանի աջակցությամբ կստեղծի խելացի լուծումներ բարդ խնդիրների համար։ Կենտրոնը կօժանդակի երկրի տնտեսական զարգացմանը։ Ասած, կայուն զարգացման կենտրոնը կլինի Հայաստանի զարգացման մղիճուժը։ Թվեր և փաստեր խորագրի զրուցակիցը կայուն զարգացման նպատակների ազգային նորարարական կենտրոնի տնօրենն է։ Էրիկ Գյուլազյանի հետ զրուցել ենք կենտրոնի գործունեության նպատակների և թիրախների մասին։Պարոն Գյուլազյան, շնորհակալություն, որ համաձայնեցիք զրուցել մեզ հետ։ Մի փոքր, այսպես ասած, խորքից կանք, ծրագրի արմատներից։ Փաստորեն ՄԱԿ-ը 2015 թվականին ընդունեց նոր ռազմավարական ծրագիր՝ կայուն զարգացման օրակարգ 2030 խորագրով։ Ինչ նպատակներ են ու ինչ ծրագրեր են։ Կիրավացի եք, 2015 թվականին Միացյալ Ազգերի Կազմակերպությունը ընդունեց կայուն զարգացման օրակարգ 2030-ը, որը իրենից պարունակում է
17 կայուն զարգացման նպատակների առաջադրում և իրականացում, սկսած աղքատության վերացումից, տնտեսության զարգացումից, կրթության, առողջապահության, բնապահպանական, այս ամբողջը ծածկում է մեր կյանքի բոլոր շերտերը։ Փաստորեն ՄԱԿ-ի անդամ երկրները պետք է ստեղծեն այսպիսի կենտրոններ, որպեսզի այդ ծրագրերը տեղայնացնեն և իրագործեն։ Մենք առաջիններից ենք, որ նման կենտրոն ենք ստեղծում։ Նման կենտրոն առաջիններից չենք, առաջինն ենք։ Առաջին անգամ է, երբ պետությունը և Միացյալ Ազգերի կազմակերպությունը միասին ստեղծում են նորարարական ինովացիոն պլատֆորմ, որի նպատակն է ինովացիան ներդնելով ապահովել մաքսիմալ արդյունավետ գործընթաց այս կայուն զարգացման նպատակների իրականացման համար։ Կոնկրետ ակցենտներ կան։ Կոնկրետ ակցենտներ որոշ ոլորտների մասով։ Չէ, բոլորն էլ հավասարապես կարևոր են։ Եվ դրանցից բոլորի տակ կան ինդիկատորներ, որոնք կոնկրետ ուղեցույց են մեր համար, թե մենք ուր ենք գնում, ինչին պետք է հասնենք և ինչպես ենք իրականացնում մեր բարեփոխումները։ Պարոն Գյուլազյան, ինչով է տարբերվում կայուն զարգացման նպատակների օրակարգը հազարամյակի զարգացման նպատակներից։ Ռևոլյուցիոն ճանապարհով մեկը մյուսին հաջորդում է, կայուն զարգացման նպատակները կառուցված են հազարամյակների նպատակների հաջողությունների, ինչպես նաև անհաջողությունների քաղած դասերից։ Այսինքն ինքը բնական պրոգրեսի ճանապարհն է։ Կառույցի ֆինանսավորման մասին, արդյոք այս կառույցը հարկատուների հաշվին է գործելու, պետ բյուջեից գումար ստանալու եք թե ոչ։ Ոչ, պետ բյուջեից գումար չենք ստանալու։ Մեր կենտրոնի նախնական ֆինանսավորումը իրականացվել է ՄԱԿ-ի կողմից։ Որքան է բյուջեն։ Բյուջեն առաջիկա 3 տարվա համար մոտ 1.3 միլիոն ենք նախատեսել։ Միջին վիճակագրական քաղաքացու համար այս կենտրոնից ի՞նչ օգուտ, այսպես ասած, ի՞նչ է փոխելու այս կենտրոնի գործունեություն մեր հանրային կյանքում։ Մենք օժանդակելու ենք տնտեսության զարգացմանը և տնտեսության զարգացումից բխող կյանքի և ապրելակերպի որակի բարձրացմանը։ Չափելիությունը կամ գնահատականը ո՞նց է տրվելու ձեր գործունեությանը։ Ինդիկատորներին հասել ենք թե չէ, տվյալ ժամանակի ընթացքում, տվյալ այսինչ թվականին, արդյոք այսինչքան մարդ հասել է և ունի որակյալ առողջապահության հնարավորություն, արդյոք մարդիկ օգտվում են վերականգնվող էներգետիկայի բարիքներից և ինչ ծավալով, արդյոք որակյալ կրթությունը կա, արդյոք բոլորին հասանելի է։ Ինչ չի արվել այս նպատակներին հասնելու համար, որ դուք պետք է անեք, դուք նկատուն եք ձեր կենտրոնով և համալի կառավարությունը։ Կա մի ոլորտ կամ մի աշխատելաձև, ստրատեգիա, որ նախկինում չկար և դա նորություն է հիմա լինելու, այսպես չեն աշխատել, դրա համար է հիմա ամեն երրորդը աղքատ, դրա համար մենք ունենք այսպես ասած որոշակի խնդիրներ և հիմա, որ մենք արդեն ունենանք այս ստրատեգիան, օգտագործենք այս գործիքները, մենք սկսենք արդեն բարեփոխել մեր կյանքը և մարդիկ կզգան դա իրենց մաշկի վրա, ինչպես ասում։ Գիտեք, ամեն ժամանակահատվածում որոշումները կայացվել են որոշակի դրամաբանությունից, որոշակի հնարավորություններից ելնելով։ Հիմա մենք ապրում ենք մի ժամանակաշրջանում և ունենք որոշակի հնարավորություններ, որոնք գիտության զարգացման արդյունք են հանդիսանում։ Մենք որոշել ենք, որ պետք է կապ հաստատենք այն բոլոր նորարարական կենտրոնների հետ, որոնք դրա առաջամարտիկներն են, և մենք այդ ամեն ինչը բերենք մեր մոտ և կիրառենք։ Մի օրինակ խնդրեմ ինձ ասեք, բացատրելով այն գործառույթը մի ոլորտի մասով, որ անելու եք, որպեսզի պարզ դառնա մեր հարցանը։ Կրթության ոլորտը անհամատեղելիություն կա մասնագետների, որոնք ավարտում են մեր բուհերը, և այն աշխատանքային առաջարկը, որը որ նրանք ստանում են կյանքում։ Ենթադրում եմ նկատյուն եք իրավաբան։ Օրինակ, ինչի են բոլորը ուզում դառնան իրավաբան, կամ ինչի են ուզում բոլորը դառնան տնտեսագետ, երբ որ շատ լավ գիտեն, որ մենք այդքան տնտեսագետների կարիք չունենք։ Հետաքրքիր է, չէ, ինչն է մարդուն դրդում, թե երեխային, թե ծնողին, որոշել, որ ինքը պետք է դառնա հերթական տնտեսագետը։ Մենք հիմա, երբ որ նայում ենք առաջ, 10 տարի հետո ինչ է լինելու, մենք պետք է հասկանանք, թե ապագայի մասնագիտությունները որն են, ինչպիսին է լինելու Հայաստանը, ինչ մասնագետներ են մեզ պետք լինելու։ Ինչ մասնագետներ են մեզ պետք լինելու։ Աշխարհը գնում է դեպի բարձր տեխնոլոգիական լուծումներ, բնականաբար մեզ պետք են լինելու ավելի շատ ինժեներներ, ավելի շատ մաթեմատիկներ, ավելի շատ ֆիզիկներ, այսինքն ճշգրիտ գիտություններ, STEM-ի մասնագետներ են մեզ պետք լինելու։ Հիմա դուք կոնկրետ ո՞նց եք ծնողի որոշման վրա ազդելու,
որպիսի նա փորձի երեխային ուղղորդել դեպի մասնագիտություններ, որոնք 4 տարի հետո պահանջարկ են ունենալու, դուք գիտեք, դա ձեր ուսումնասիրությունների կամ միջազգային տրենդերի հիման վրա։ Ոնց եք ազդելու մարդկանց որոշման վրա։ Նախ ասեմ, որ մարդկանց որոշման վրա ազդելու խնդիր չկա, կամ մարդկանց ներկայացման խնդիր։ Մենք հիմա մի հատ էքսպերիմենտ ենք ձևակերպում, որպեսզի 5-րդ, 6-րդ, 7-րդ դասարանի աշակերտների ծնողների հետ զրուցենք եւ հասկանանք ռեալ 5 տարի հետո որտեղ են իրանք տեսնում իրենց երեխային։ Մենք նաեւ ծնողին հիմա կներկայացնենք, թե ռեալ պատկերը ո՞նց ենք մենք տեսնում աշխատանքի շուկան 5 տարի հետո, այն ժամանակ, երբ որ երեխան ավարտել է ընտրեն, ես թողելու ենք արդեն ընտրությանը։ Ո՞նց է կոնկրետ զգալու այդ աշխատաշուկան։ Առանձին թիմ աշխատելու է հասկանալու, ասենք ասեմ, տնտեսության եւ զարգացման տրենդը։ Ո՞ր է գնում աշխարը, դեպի ո՞ր է գնում մեր տնտեսությունը, ինչպես ենք մենք ինքներս տեսնում այն, եւ այդ ամեն ինչին հասնելու համար հիմիկվանից մենք ինչ պիտի անենք։ Պրոցեսներ կան, որ ռեալ տարիներ են պահանջում, բայց միառժամանակ դու չես կարա քնես սպասես մինչև այդ տարիները անցնեն։ Այդ պրոցեսը դու այդ A կետից պետք է հենց այսօր սկսես, որպեսզի մի քանի տարի հետո դու ստանաս այն արդյունքը, որին դու գնում ես։ Եթե այսօր չսկսես, դու այն մի ծերում արդեն ուշանում ես։ Իրականում տվյալների հավաքագրումը եւ վերլուծությունը ֆունդամենտալ կարեւորություն ունի նախ խնդրի ճիշտ ձևակերպման եւ այդ ճիշտ ձևակերպումից բխող ճիշտ լուծում տալու։ Տվյալների վերլուծությունը շատ կարեւոր է։ Շատ կարեւոր է։ Դա նույն մեր թվայնացման ուրակարգի մասն է կազմելու, որը հիմա որ կա։ Նաև կապված է լինելու մեր թվայնացման օրակարգի հետ, այո։ Դուք որտեղից եք տվյալներ հավաքագրելու եւ ինչ ոլորտների մասով։ Շատ կարեւոր աղբյուր կա, որ մենք մեծապես օգտագործելու ենք մեր գործառույթներում։ Դա մեր քաղաքացու հետ մաքսիմալ շփումն է։ Այսինքն իրակ կողմից հետադարձ կապի ստացումը։ Ինչպես է դա արվելու։ Կոնկրետ գնալով եւ ուղիղ խոսալով, հենց դրանում է մասնագետի գործառույթը կայանալու։ Այսինքն ի՞նչ է կանելու, գնալու եք դուրը տուկ-տուկ տակ, սոցիալական ցանցերն եք ստուգելու, վիճակդրսում հարցում եք անելու, ո՞նց եք իմանալու այդ մարդը ինչա մտածում կոնկրետ առողջապահական բարեփոխումների կամ կրթական բարեփոխումների մասին։ Այո, հենց այդ մասնագետը, որ մենք ունենք, այդ behavioral science-ի մասնագետները, իրանք կոնկրետ հարցաշարը կազմելու են ու ձեր ասած, այո, գնան ու մարդու հետ խոսան։ Խոսալու են քաղաքացու հետ, որը դրա շահառուն է, թե ինքը ինչ է կարծում, որտեղ է գտնվում մեր առողջապահական համակարգը, ինչն է ստանում, ինչը չի ստանում, իր կարծիքով ինչի չի ստանում, ինչը պետք է փոխվի, թե չփոխվի։ Այդ նույնը գնալու ենք խոսանք առողջապահության նախարարի, փոխնախարարի, մեր բժիշկների հետ, որպեսզի հասկանանք իրանց տեսանկյունը, որնա։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, որ ավելի շատ էստեղ շեշտադրում եք անելու հանրային կարծիքի ձեր քաղաքականության մշակման ներգրավման մեջ։ Այո, հանրային կարծիքի, բայց հանրային կարծիքը ձևավորվող անհատի հետ շփումը։ Մենք պետք է հասկանանք, թե ինչն է քաղաքացուն դրթող ուժը, կամ ինչն է նրա վրա հիմնականում ազդում իր որոշումների կայացման կամ իր հայացքների ձևավորման շրջանակում։ Վերցնելու ենք մեր պետական վիճակագրական ծառայության տվյալները, օգտվելու ենք սոցիալական ցանցերից, այո։ Մենք ունենք սոցիալական այդ ֆորումներ, ասենք TripAdvisor-ը, Booking-ը եւ այլն, որտեղ որ տուրիստները երկիր այցելելուց հետո ուղիղ իրենց տպավորություններն են կիսում այդ երկրի վերաբերյալ։ Իրան ինչն է դուր եկել, ինչից է ինքը դժգոհ մնացել, արդյոք ինքը իր ընկերներին քաջալերում է, որ գան Հայաստան, ու այդ ամեն ինչը մենք անում ենք մրցակցային շուկայում։ Մեր առավելությունն ու բացառիկությունը մրցակցության մեջ ո՞րն է լինում։ Մենք պետք է լինենք ավելի արագ, ավելի արդյունավետ, ավելի աշխատասեր, փորձելով ավելի արագ եւ ավելի արդյունավետ աճապահովենք, քան մնացածը։ Իսկ ինչ ունենք մենք, որ չունեն մնացածը։ Մենք ունենք մարդկային ռեսուրս, որը ամենակարևոր ռեսուրսն է Հայաստանում։ Ունենք խելացի աշխատասեր մարդիկ, ունենք իրենց երկիրը սիրող մարդիկ, ունենք մարդիկ, որոնք եթե ճիշտ մոտիվացվեն ու ճիշտ միասին աշխատեն, իրենց ամենին ուժն ու եռանդը ամեն ինչը կներդնեն, որպեսզի մեր երկիրը զարգանա։ Իրականում ամեն ինչ մեր ձեռքում է։ Շնորհակալություն, պարոն Գիլազյան, հարցազրույցի համար։ Ձեզ շատ շնորհակալություն։ Թեի հայկական երանգները։ Գեղարդ համայնքում Երևանաբնակ ընտանիքը բուժիչ թեերի բիզնես է հիմնել։ 4 տարվա ընթացքում այն ընդլայնվել է եւ հատել Հայաստանի սահմանը։ Սպառման հիմնական շուկան Ռուսաստանն է։ Հիմա աշխատում են Միացյալ Նահանգներ դուրս գալ ուղությամբ։ Արմենույի Մինասյանն է թեյել եւ զրուցել նախաձեռնողների հետ։
Ուզում եմ, որ մեր հայկական թեյերի բույրն ու հոտը տարածվի ամբողջ աշխարհում։ Ոչ ոք չէր հավատում, որ սա կդառնա բիզնես, անգամ իմ ընտանիքի անդամները բոլորը դեմ էին, բայց ես ամեն ինչ արեցի, ապա ցուցեցի, որ ես կարող եմ։ Դպրոցում քառորդար մանկավարժությամբ է զբաղվել, բայց միտքը շարունակ լեռներում էր մանկության բույրերի ետևից։ Սյունիքում մեծացած Ռիտայի մոր եղբայրը բուսաբույժ էր, ասում է, տարիների հետ ինքն էլ հասկացա, որ ճիշտ համադրված բույսերը շատ հաճախ դեղերից լավ դարման են։ Համայն տարբեր փնջերով բուսաթեյեր ստեղծելու գաղափարն այստեղից ծնվեց։ Առաջին կարևոր խնդիրը սա էր, որ պետք է ունենան բուժական նշանակություն։ Այստեղ կա ասպիրին պարունակող բույս, սա հենց ղաթապակ կոչվող բույսն է, ռուսերեն գալավչատկա։ 4-րդ տարին է հայկական ալպիական գոտիների 19 նանում բույսերից թեյերի 4 փունջ է համադրել, սկսել է 2 կիլոգրամ չորացրած հումքից, հավաքում, մշակում, փաթեթավորում էր միայնակ։ Հիմա արդեն գյուղական տարբեր համայնքներում մայիսից մինչև սեպտեմբերն ընկած ժամանակահատվածում սեզոնային աշխատանքով է ապահովում մոտ 100 մարդու, գործին հաճախ ընտանիքներով են միանում։ Հիմնականում հավաքում ենք բարձրադիր լեռնային գոտիներից, որպիսի, ասենք, ճամփեզրից, բնակավայրերից հեռու լինի, համարյա 1900 մետր ծովի մակերևույթից բարձր են այդ լեռնագոտիները, իրենք վայրի հավաքման են, և մենք պարտադիր վերահսկում ենք այդ աշխատանքները։ Կոտայքի մարզի Գեղարդ համայնքում փոքրիկ արտադրամաս են արդեն կառուցել։ Մյուս տարվանից անուշաբույր բիզնեսն ընդլայնելու են աշխատանքում ընդգրկված տեղացի կանանց թիվն էլ կրկնապատկելու։ Ռիտան այս ընթացքում հասցրել է նաև գրքույկ հրապարակել։ Ուղեցույցն օգնում է իրենց այդ աշխատող կանանց բույսերի աշխարհում ճիշտ կողմնորոշվել։ Սարքավորումների հարցում էլ աջակցել են արտասահմանցի գործընկերները։ Հայկական բուժիչ թեյերի համն ու հետևանքները ստուգել գնահատել են Ռուսաստանի Դաշնության քաղաքներում, կանոնավոր պատվիրում են։ Նմուշներ են ուղարկել նաև Միացյալ Նահանգներ, այնտեղ էլ հավաններ են, հիմա սպասում են պատվերի զուգահեռ պատրաստվում հայկական թեյերի լեռնաբույր փնջերով ներկայանալ Արաբական Էմիրություններում։ Հիմա ունեմ մոտավորապես 2.5-3 տոննա մաքուր մշակված բույսեր, 4 բույսեր, դա մեծ քանակություն է արդեն համարվում իմ համար։ Էկոտուրիզմի զարգացման ծրագիր են նաև մշակում արդեն ընտանիքով, արտադրամասին կից լեռնային այս վայրում նպատակ են դրել թեյախմության մշակույթը զարգացնել, տուրիստների համար բուսահավաքչության տուրեր կազմակերպել, ծանոթացնել նրանց մեր բույսերին։ Հայկական բարձրավանդակում շուրջ 3500 տեսակի խոտաբույս է աճում, որոնցից 1500-ը բուժիչ հատկություններով։ Հրապարակում այսքանն էինք պատրաստել, կհանդիպենք մյուս ուրբաթ, մյուս ժամին։